վարպետի պատանեկան սերը։ Պատանեկության տարիներին Իսահակյանը հաճախ էր մեկնում պապենական Ղազարապատ գյուղը, ուր հայրը հողակտոր ուներ և ջրաղաց, սիրում էր ընկնել մանթաշի սարերն ու ձորերը, հովվական յայլաները։ Տարիներ հետո Իսահակյանն անհուն կարոտով է հիշում գյուղում անցկացրած անհոգ ու երջանիկ ակնթարթները։ «Այսօրվա պես հիշում եմ», գրում է Իսահակյանը, «ընկերներիս հետ վազվզում էինք ջրաղացի ներսն ու շուրջը, մեր և հարևանի կտուրներն էինք բարձրանում, թրչում խոտի դեզերի վրա, սարերն ու ձորերն էինք ընկնում, փրվում խոտերի մեջ ու երազում. Զարոն ինձ համար մոտիկ դաշտերից սինձեր քաղում, սիրում էին նրա ձեռքով քաղածը. Նվիրական վայրեր, ուր անցան իմ մանկության ու պատանեկության լավագույն տարիները, ուր խաղացի ընկերներիս հետ և քայլեցի երազներով թևավոր, ուր զգացի առաջին սիրո քաղցրությունն ու նրա պարգևած դառը վիշտը. Վարպետի պատանեկան սերը Զարոն էր, գյուղի հարևանի աղջիկը, մի դժբախտ հերոսուհի, ով պիտի հավերժանար Իսահակյանի ստեղծագործություններում. Իր հուշ օրագրերում պիտի գրեր հետո Իսահակյանը. Զարոյի պատկերը լուսապսակի նման միշտ գլխուս վերևն է. Մի թախծոտ հերոսուհի, անաղարդ, մակրամակուր էությամբ և անթերի գեղեցկությամբ. Իսահակյանն այդ գողտրիկ սիրո պատմությունը պոեմի վերածեց. Զարո, ապա սիրո զգարունը. Հետո արդեն մանթաշի փերին, իսկ 1920 թվականին պոեմը տպագրվեց Բոստոնում, հայրենի աղբյուրից գրքում. Նվեր Զարոյի անթարան հիշատակին ընծայագրով։ Պոեմում երկից երկ, պատումից պատում նկարագրված է Ավոյի ու Զարոյի գողտրիկ սիրո առօրյան, անուրջներով լեցուն, ժողովրդական խաղիկի ու տաղիկի փնջով ողողված. Արևի պես սիրուն Զարոս, շափախ տալով տուն կուգաս, այն մութ ձորին, իմ խոր սրտին, շողեր տալով տուն կուգաս։